ինչ է որդին։ Ես ապացույց ծահողը, որ Ռուդոլֆին պիտի փնտրել Մալխասի Երեմի կարոյի կամ մհերի մեջ։ Մստի։ Ես ինչ սարկավարդը։ Ես տեխնիկայից բան չեմ հասկանում, ովը, բայց մասնակետն ասում է, որ ես սարկը հեռախոսին միացնելով զանգողի ձայնը 100%-ով կարելի է փոխել, ու այդ զանգողի համարը թույլ չի տալի ճշտել։ Վարդան, այս սարկը Երեմի մոտ է գտել, երբ նրանք հավաքված են եղել իր մոտ։ Գաղափարներ կան, թե այս սարկը ով է օգտագործել ներկաներից։ Չէ, ով, ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Երեմը մեզ սաղից հավաքել էր իրար գլխի, որ իբր եթե Ռուդոլֆը մեզանից մեկնա, չխանգարի, որ դու հանդիպես Մոսկվայից եկած հյուրին։ Երեմի առաջարկով մենք բոլորս մեր հեռախոսները անջատեցինք ու դրեցինք սեղանին, որ չկարողանանք զանգել։ Բայց երբ մենք նստած սպասում էինք, լույսերը հանկարծ անջատվեցին, ու եթե ինչ-որ մեկը օգտվել է այս սարկից ու զանգել է հենց այդ ժամանակ աեղել։ Իսկ լույսերը ինչքան ժամանակով անջատվեց, Վարդան։ 3-4 րոպե, գուցե եւ ավել։ Երբ լույսերը գնացին, իսկական իրարանցում սկսվեց, որովհետև մհերը մոռացել էր իր երկրորդ հեռախոսը հանձնի, ու հենց այդ հեռախոսի վրա զանգ եկավ։ Զանգողն ով էր։ Մհերի աղջիկը արտասահմանից էր զանգում։ Ինչի՞, մհերը աղջիկ ունի։ Հա, ունի։ Իր աղջիկը չի, բայց հերություն անում նրան։ Վարդան, տղեկը գիտեն է սարկի մասին։ Չէ, հովո, չեմ ասել, որովհետև ես իրաց չեմ վստահում։ Հովո, մենք այդ շակալին պիտի գտնենք, որովհետև այդ մեր մեջը, եթե պետ կլնի, պիտի բոլորին պրեսավատանենք։ Իսկ ինչ ես դու այդ ցուցակից քեզ հանել, Վարդան։ Դու էլ վատ թեկնածու չես Ռուդոլֆի համար։ Չէ, Գարիկ, հովիկը ինձ լավ ճանաչում, ես անհամբեր ու կոշտ մարդ եմ, ես ինչ մտածում եմ, մի անգամից ասում եմ, իսկ այդ Ռուդոլֆը այդպիսին չի, մարդ պիտի երկաթից ներվեր ունենա, որ այսքան ժամանակ մեր մեջ մնա ու չբացահայտվի։ Հնարավոր է, որ Ռուդոլֆը տղեկից մեկն է, բայց կա մեկ ուրիշ տարբերակ։ Ներկաներից մեկը կարող է միտումնավոր է այս սարկը սենյակում թողել, որ դուք մտածեք, որ Ռուդոլֆը ձեր միջի մարդը։ Եթե դա տենց է, այդ անողը պիտի սերտ կապ ունենա Ռուդոլֆի հետ։ Բայց կարող է և չունենա։ Հնարավոր է, որ նրա վրա երրորդ մարդ է դուրս եկել ու խնդրել է, որ նա այդ բանը անի։ Չնայած չեմ կարծում, թե այդ անողը այնքան միամիտ է եղել, որ չի իմացել, թե ինչ անում։ Հովիկ, իսկ քո թիկնապահիս պանությունը որևէ կապ ունի գիշերվա կատարված իրադարձությունների հետ։ Մենք դեռ չենք պարզել, Վարդան։ Ես հասկանում եմ, այդ իմ գործը չի, բայց հիմա մենք ինչ անենք սրա հետ, հարկավոր է ինչ-որ բան ձեռնարկել։ Այս սարկը թող առայժմ մնա իմ մոտ, բայց դրա մասին տղեկից ոչ մեկը պետք չիմանա։ Իսկ ես կմտածեմ, ոնց անեմ, որ մի անգամ էլ ստիպեմ Ռուդոլֆին բացահայտի դեմքը։ Լավ, Հովո ջան, որոշի ինչ եք անելու, ես պատրաստ եմ ցանկացած քայլի, մենակ թե այդ կռիցին ջրի երես անենք։ Դու կարաս վստահնես ինձ վրա, Հովիկ, ես կանեմ են ինչ, որ դու ես ուզում, ես լրիվ քո տրամադրության տակ եմ։ Ես գիտեմ, որ քո խոսքը արժեք ունի, Վարդան, դրա համար հաշվի կառնեմ քո առաջարկը։ Հովո, ես չեմ ուզում ավելորդ բաներ ասել, բայց ես շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր բոլորի անունից, որ դու կարացար այդ Դավիթին ապացուցել, որ ինքն էլ է Մսից ու Արյունից, ու ամեն վայրկյան կարող է ամեն ինչ փոխվի։ Հաջողություն։ Հաջողություն։ Գարիկ, մենք կարանք այս սարկը օգտագործենք։ Ինձ թվում է կարանք, մենակ պետք է փորձենք, տեսնենք աշխատում է թե չէ։
Հա, Գարիկ, դու հիմա մտածում ես այն, ինչ ես եմ մտածում։ Մենք կարանք ես սարքի միջոցով խառնենք բոլորի խաղակարտերը։ Ո՞նդեմ, Հովիկ։ Մտածում ես, որ սարքի միջոցով կարանք զանգենք տղերքին ու փորձենք։ Ինչի՞ չէ։ Ու ոչ միայն տղերքին։ Պահի ես սարքը քո մոտ, Գարիկ, ու ոչ ոք ես սարքի մասին բանտի չմնա։ Հասկացա, Հովո ջան։ Ես խոսացի բանկիրի հետ։ Մի քանի տարբերակ կա, որ մեր հաշիվները անվտանգ տեղափոխենք։ Բայց մեր կառավարիչը կխոսա բանկիրի հետ ու թող որոշեն, թե ինչ են անել։ Մեր բանկի կառավարիչը հիմա մենակ Գոքորի ասասներն է անում, Հովո ջան։ Լավ, ես կփորձեմ մեր հարցերը անձամբ կարգավորել։ Ռաֆոնս տեղա։ Հա։ Ես ուզում եմ Անահիտի մոտ գնամ։ Ու մենակ Ռաֆոն Հերիկա, որ իմ հետ գա։ Հովիկ, Դավիթի վրայի կրակոցից հետո։ Դավիթը այնքան խելք ունի, որ հիմա չի փորձի ինձնից վրեժ դուցի։ Հանգիստ եղի, ոչ մի պրոբլեմ չկա։ Հա, Հովո ջան, ոնց կասես։ Տեղյակ ես ախրանիկներ ինչ են խոսում կացելնին։ Լսող սարք են դրել, ամեն ինչ լսվում ա, Հովո ջան, բայց առանձնապես նորություն չկա։ Խաչոն իրանք ճխում ա, որ Աբոյի վրով սարքի Վարշամի սպանությունը։ Բայց Աբոն վիշ չի վեկալում։ Լավ, ես գնամ փոխվեմ, Գարի։ Ռաֆո։ Ասա, Գարիկ ջան։ Դու հիմա Հովոյի հետ դուրս ես գալիս, ու երևի թե կարիք չկա քեզ ասելու, որ չափազանց զգույշ պետք է լինես։ Հենց աննշան պրոբլեմ տեսար, անպայման զանգի ինձ։ Ես գիտեմ ինչ անել, Գարիկ ջան։ Լավ, հիմա գնա մեքենան պատրաստի։ Լավ։ Չեք մեքենայից, ես առանձին պետք է խոսեմ։ Լավ։ Լսում եմ, Ռոդոլֆ։ Դավիթ, ինձ անհանգստացնում է Գարիկը։ Նա փորձում է խանգարի Գոքորին, որ Հովիկի բանկը մեզ բաժին հասնի։ Գոքորն ինձ խոստացել է, որ բանկը մեր է կլինի ամեն դեպքում։ Որպեսզի դա արագ տեղի ունենա, դու պետք է վերացնես այդ խոչընդոտները, որ կանգնած են նրա ճանապարհին։ Ասեք, ինչ պետք է անեմ և ես կանեմ։ Ինչպես արդեն ասեցի, Գարիկի ակտիվությունից դուր չի գալիս, սակայն նրան վերացնելը նույնպես ճիշտ չի այս պահին։ Լավագույն լուծումը կլինի, որ Գարիկին ու Գոքորին իրար դեմ հանես։ Մենք ինքներս չպիտի այդ ռազմորկեքին մասնակցենք։ Իսկ դու վստահ ես, որ Գոքորն առանց մեր միջամտության կարող է հաղթահարել Գարիկին։ Ի վերջո Գարիկի թիկունքում Հովիկն է կանգնած։ Ուրեմն մտածի ինչպես անել, որ համ գառները կենթանի մնան, համ գայլերը կուշտ, Դավիթ։ Ես վստահ եմ, դու դա կարող ես։ Լավ, Ռոդոլֆ, ես դա կանեմ։ Միայն հիշիր, որ ամեն ինչ պիտի շատ բնական լինի, ու եթե ամեն ինչ ճիշտ անես, ապա մեկ կրակոցով երկուն ապաստակ կսպանենք, և բանկի հարցում Գարիկը մեզ չի խանգարի, և Հովիկի ուշադրությունը մեր վրայից կշեղենք։ Բարի, ես քեզ հասկացա, այո, պրոբլեմներ չեն լինի։ Լավ։ Մենք գնում ենք։
Դու ի՞նչ ես ասում ստեղը։ Եկել եմ այդ խոսամ կարոջը։ Բա պապան թողել է որ գասի մոտ։ Պապան ո՞վ է։ Երեմ այլով։ Դու դրանն մի դուր ցավը տանամ հազիվ բրձադրա ձեռից։ Ես չգիտեմ որ այդ երեմը դες նագլի մարդը բաբշե պանյակ չունի։ Կարո՞ւմ նստեմ։ Դե որ եկելես նստի։ Բայց նստելուց առաջ մտածի որ կարող ամբողջ գիշերը խոհանոցի մեծ խալադելնիկում անցկացնես ու առավոտը տանեն քեզ պրյամոյի մորգ։ Բայց խի որ կարո՞ւ չեմ։ Ասում ես խի թաթու։ Քո նման անարժանի համար ես վիզ ծռեցի որ մարդամեջ մտնես։ Մալխասի մոտ գործ գտա, որ մարդ ու տեղ դնեն քեզ։ Դու գնացիր ընկար երեմի ոտները։ Եա, բայց դուք ուզում եք սխմոպարի թողած կտակը խլեք ինձի, ցավը տանեք։ Ո՞վ է քեզ տենց բան ասել, արա։ Խմած ժամանակդ մեկը ինչ-որ բան ասել քո դատարկ գլուխդ էլ մտելը։ Եթե մի քիչ համբերեիր, դու ավելի շատ կստանայիր, քան թե երեմի հետ պայմանավորվել էիր։ Երեմը գցել է ինձ կարոջան։ Լուրջ ես ասում ա։ Եա, բա ու չեմ խափում։ Այդ շակարը հոպարի 40 միլիոնից ընդամենը 6 միլիոն փողա թողել։ Թաթուլ, բայց դուք չեք պայմանավորվել երեմի հետ, որ ախպերավարի կիսեք այդ կտակը։ Այն որ պայմանավորվել էինք ինչ։ Շերը իրա մոտ հարփում էինք, իբր պետք է առավոտ այդ հանդ կտակը ստանանք։ Ենեն մեր թուղթ բերես դա աղարես, թե բա ստորագրես բանկային հաշիվներ բացելու համար արտասահմանը։ Էս էլ ստորագրեցի։ Հարավոտ պարզվում է, որ այդ թղթի մեջ գրած է եղել, իբր ես կարողության մեծ մասը Իրան եմ թողում։ Ինձ էլ 6 միլիոն փող եմ առնում ընդամենը։ Երա բա թուղթ է ստորագրում։ Մեր չես կարդում թե ինչ է գրած։ Եմ ըտամ հարբա ժամանակ կարում եմ ոդի վրա կայնեմ, որ մի հատ էլ կարդամ կարոջը։ Բայց գիտես քեզ հասնում ա թաթու։ Ամեն ինչ ճշտով է։ Դու մեզ գցեցիր երեմնել քեզ։ Ու շատ էլ լավ արել։ Հալալ այդ տղուն։ Ինչ ասեմ կարո ջան։ Հո բարի ասած, ես միշտ իմ խելքից եմ դուժել։ Ու հիմա այդ սախ կարողությունը երեմինա բաժին հասնում։ Մե բաժինը հասնում, դու էլ հետ վերցրու։ Տղամարդ չես արա։ Դու ես ով եմ որ կարնամ երեմի հետ քյալատամ, կարո ջան։ Առավոտ շշկրվա է թեմայով խոսացի, ախրանիկները գցին քացուտակ վրովը սանցան։ Երեմնեն ասեց, եթե մի տեղ ես հարցով ծպտուն ես հանել, գլխից կխփեմ։ Եթե եկել ես իմ մոտ լացելնես, որ ես էլ քեզ խղճամ, ապա համարի, որ քո մոտ չստացվեց։ Հիմա ճիշտ կներ, որ քո լեզուն պոկեի քոքից։ Այն բարերի համար, որ դու շաղ էիր տալիս իմ հասցեին, ու քեզ նման լկտի ձևով էիր պահում, երբ մտածում էիր, որ երեմը քեզ կպաշտպանի։ Բայց ես ուրացող մարդ չեմ դատուկ։ Ճիշտ է, Միրոնի մեջ լավ չի վարվել, որ իրա կտակում իմ անունը որևէ ձև չի նշել։ Բայց ժամանակին ինքը ինձ շատ լավություն արել։ Ու դրա համար ես քեզ հիմա բաց եմ թողում։ Առանց պատժելու։ Փախի քաղաքից, դատուկ։ Քանի որ դու չես հասցնի այդ փողերից դաժե 100 դոլար ծախսես։ Դենց խղճալի հայացքով մի նայ ինձ դատու։ Եթե դու իմ մոտ օգնության համար ես եկել, ես քեզ ասում եմ չէ։ Մարդը, որ ինձ պաստավի տա, ես իրան էլ չեմ օգնում։ Այլ հակառակը, ճզմում ոչնչացնում եմ։ Կարո ջան, ինչ ասում ես ճիշտ ես ասում։ Ես սխալ եմ արել, որ երեմի մոտ եմ գնացել։ Ուղղակի նիպանյատ կեք էր մեր մեջ։ Դրա համար էր սենց թարս գնաց ամեն ինչ։ Մեղակալու համար արդեն ուշ ատատում։ Քեզ մնում է հիմա կողքերը դու շատ իր նայես, որ գլխին չտան ու ձեռի տեղածը տան։ Ես ժոգում եմ ինչ ես ասում կարո ջան, բայց հոպարի սպանությունից մի քանի օր առաջ ես իրա մոտ հիվանդանոցում էի, ու հոպարը մի խելոք բան ասեց, որը գլխիցս դուրս չի գալիս։ Ինչ ասել որ։ Ասելա որ մենակ կարո ինք կարաս վստահես։
ու եթե հարցնի մենակ իրան կարաս դիմես։ Լավ չի որ հիմա դու ուզում ես մեռած մարդու թիկունքում թաքնվես, Թաթուլ։ Այդ անհարգալից վերաբերմունքա նրա հիշատակին։ Ես մենակ իր խոսքերն եմ ասում։ Միրոյի ասած խոսքերը դու այն ժամանակ պիտի հիշեիր, որ թռնում էիր Երեմի գիրկը, որ ինքը քեզ հարազատ որդու պես սիրի ու պաշտպանի։ Ինչ է այս ծրարի մեջ, Թաթուլ։ Երկու հատ բանկային չեք, Կարո ջան, ամեն մեկի վրա 2 միլիոն դոլար։ Քո ու Մալխասի փայերն է։ Ես իմ 6 միլիոնը հավասար 3 մասեր բաժանել։ Դիտ որոշել ես փողով առնես մեր բարեկամությունները։ Ձեր բարեկամությունը իմ համար շատ թանկ է, Կարո ջան։ Ես մենակ հիմա եմ այդ հասկանում։ Հովարեմ մի լավ խոսք ուներ, որ հաճախ ասում էր։ Ասում էր, բոլոր սխալներ կարելի է ուղղել, մենակ ցանկություն ունի։ Ու ես հիմա ուզում եմ իմ սխալները ուղղացնեմ, դրա համար էլ դատարկ ձեռով չեմ եկել մոտդ, Կարո ջան։ 2 միլիոնը բավական լուրջ թիվ է, Թաթուլ։ Այժմ ես համար։ Ես կարամ ես փողը ընդունեմ որպես բարոյական վնասների հատուցում։ Բայց համոզված չեմ, որ Մալխասն էլ նույնը կանի։ Այս փողը կարող է նրան չհամոզի։ Կարո ջան, միակ հույսես դու ես։ Դու Մալխասի հետ հարցերը լուծի ու ես ամեն ինչ կանեմ քո համար։ Ճիշտ է, ես կյանքում շատ հիմարություններ եմ արել, բայց պետք է ըստ դեպքում ես կարողանում եմ կենտրոնանալ։ Թաթուլ, ես Երեմին շատ լավ եմ ճանաչում։ Այդ տղեն հենց ինձ ոչ մի բան չի անում։ Նրա բոլոր քայլերը հաշված են։ Անգամ ես, որ դու հիմա եկել ես մեզ մոտ մեղայական։ Էդ ինչ ես ուզում ասես, որ Կարո ջան։ Ուզում եմ ասեմ, որ եթե հանկարծ հետագայում պարզվի, որ սա ընդամենը խաղը, դու չես հասցնի դաժե արդարանաս։ Կարո ջան, ես իմ կյանքում ոչ մեկի ձեռը խաղալիք չեմ եղել։ Ու հատկապես Երեմի ձեռը չեմ կարա խաղալիք ելնեմ։ Հավատա ինձ, եթե ես այդ կտակի գոնե կեսը ստացած լնեի, ես հիմա սամալոտի մեջ նստած ու մի տակ երկիր էի գնացել ու իմար թակավորի պես ապրել էի։ Այդ անելու համար 2 միլիոնն էլ քիչ փող չի։ Ճիշտ է, քիչ չի։ Բայց ոնց որ դու ես ասում, ես չեմ կարա այդ փողերից 100 դոլար անգամ ծախսեմ, որովհետև Երեմը ձեռը քաշե ինձանից։ Իսկ եթե փողերը ուզում եմ Հայաստանում գործի մեջ դնել, Կարո ջան, ու ավելացնեմ։ Լավ։ Ես ընդունում եմ այս փողերը, բայց ես երաշխիք չեմ կարա տամ, որ Մալխասն էլ կընդունի ու կներիք ես։ Կարո ջան, իմ միակ հույսը դու ես, հանի ինձ ես փոսից, ու ես ապագայում կապացուցեմ, որ դու ճիշտ որոշում ես կայացրել իմ վրա ստավկա դնելով։ Լավ, Թաթուլ։ Ես մի բան կանեմ։ Բայց հիշի, որ կգա ժամանակ, դու պիտի անես ամեն ինչ, ինչ որ ես քեզ կասեմ։ Պրոբլեմ չկա։ Ես կփորձեմ այսօր խոսամ Մալխասի հետ ու քեզ կզանգեմ։ Հնարավոր է, որ ինքն էլ ուզենա քեզ տնա։ Լավ։ Կներես կարող բեր։ Ալո։ Իա, Կաշ ջան, ես քաղաքում ես։ Բա եպ ես եկել։ Դե ոչինչ էլի յոլա ախպերես։ Բա ոնց անենք մի հատ իրար հանդիպենք։ Հա, աշկա Կաշ ջան, 2 ժամից քո ասա ստեղում։ Եղավ ցավը տանեմ։ Դե դավ է, հաջող։ Կաշներ, Մոսկվայից նորա եկե, կարող ախպեր։ Այդ խերը լինի։ Նորից որոշել է Հայաստան, գա ես նեղ պահին։ Չեմ անում, բանչացեց, դե մի 2 ժամից կհանդիպենք, խոսանք, կարող ախպեր։ Կարքին տղա է, էլի Կաշը հոպար իրան վստահում էր։ Լավ։ Որ իրան տենաս, կասես ես էլ եմ ուզում տենա։ Պրոբլեմ չկա, Կարո ջան։ Դե ես էլ եմ, մի հատ ուզում տուն էլ մտնեմ, մամային տենամ, ես քանի օրա տնեցիքին չեմ տեսել։ Դե գնա, չկորես, զանգի, որ Կաշի հետ հանդիպես։ Եղավ, Կարո ախպեր։ Հիշի, որ այսօրվանից դու այն մարդն ես, ում խոսքը ես տվում ար օրենքը։ Ժամանակը ցույց կտա, Թաթուլ։ Դե գնացի, Կարո ախպեր։
Նաթուլ, հա կարոջը։ Դու որ Երեմի մոտ էիր։ Ռուդոլֆան ու հետ չես լսել։ Ռուդոլֆն ո՞վ։ Ես չեմ հարցնում թե Ռուդոլֆն ո՞վ։ Ես ասում եմ այդ անունը չես լսել։ Չէ, կարոջը, առաջ անգամ եմ լսում։ Դա գնա։ Տերը կարոջը գնացի։ Սակարո։ Ալխաշ, չես պատկերացնի թե հենց նոր ով էր մոտս։ Ինձ հիմա մի հատ մարդ է հետաքրքրում, Ռուդոլֆը։ Եթե ինքն է եղել մոտդ, միտքը չարնակի։ Եթե չէ, ես ուրիշ ոչ մեկի մասին լսելու ցանկություն չունեմ, կարո։ Տոդը մի քանի ժամը մոռացի այդ Ռուդոլֆի մասին։ Ես ուրիշ պատմություն ունեմ։ Թաթուլի մասին է խոսքը։ Ո՞նց Թաթուլը։ Այդ ապուշը մոտդ է եղել, կարո։ Մեղայականով եկել էր մոտս, որ իրան ներեմ։ Հուսով եմ այդ ապուշը հիմա քո պատվալում գցած է, կարո։ Ես հիմա կգամ իրան ներել ցույց կտամ։ Չեմ ալխաս, բաց եմ թողել։ Ո՞նց թե բաց ես թողել, գժվել ես դու, կարո։ Չէ, չեմ գժվել։ Դատուլը հասկացել է իր սխալը ու եկել է մեղայականով։ Ու դրա համար էլ մարդա 2 միլիոն դոլարը չի կապել։ Կարծում եմ ես ցաներ ժամանակներում ավել պատարը փորչի ցակի։ Այդ փողը քիչ է իր արածի համեմատ, կարո։ Ես մի քանի ժամից կգամ քոմոտ, Մալխաշ ջան։ Մի թերախոսային խոսակցություն չի։ Ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ուղղակի ուզում եի տեղյակ պահել։ Լավ կգաս մոտս կխոսանք։ Ասա կարա։ Լիլիթ։ Չէ, չեմ ճանաչում։ Ինչ հարցով ա ուզում հետս խոսել։ Անձնական։ Տարօրինական։ Լավ, ասա թող ներս գա։ Բարև ձեզ։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Չեմ կարծում, թե դու կարող ես ինձ օգնել, Անահիտ։ Ուղղակի ես եկել եմ, որ տեսնեմ քեզ։ Ներեցեք, ես ձեզ չեմ հասկանում։ Հիմա կբացատրեմ, կհասկանաս։ Կարելի՞ է նստել։ Իհարկե նստիր։ Մենք ծանոթ ենք։ Չէ։ Չգիտեմ ոնց ներկայանան, որ ճիշտ լինի։ Ես Հովիկի երեխայի մայրն եմ։ Կին, ում ժամանակին նա սիրում էր և ուզում էր կյանքը կապել նրա հետ։ Անունս Լիլիթ է։ Շատ հաճելի է, Լիլիթ ջան։ Չեմ կարծում, թե քեզ համար հաճելի է, Անահիտ։ Լիլիթ, ուղղակի ես չգիտեմ հիմա քեզ ինչ ասել։ Ու նաև չգիտեմ, թե դու ինչ ես ուզում ինձնից լսել։ Ուղղակի ուզում եմ հասկանալ, թե ինչի է Հովիկը քեզ ընտրել։ Դու հիմա մի քիչ չափազանցնում ես։ Իմ ու Հովիկի միջև դեռ ոչ մի լուրջ բան չկա։ Մենք ընդամենը մի քանի անգամ ենք հանդիպել, եթե իհարկե կարելի է դա հանդիպում անվանել։ Հովիկը սիրում ա քեզ։ Դրանում իմ մեղքը չկա։ Ես նրան քեզանից չեմ խալել։ Անահիտ, ճակատագիրը երբեմն սիրում ա դաժան կատակներ խաղալ մեր գլխին։ Երբ ես սպասում էի Գայանեի ծնվելուն, մեր աղջկա,
Իմ ներքին ձայնը անընդհատ ինձ հուշում էր, որ մի օր, վաղ թե ուշ, Հովիկը վերադառնալու է ինձ մոտ. Ու ես սպասում էի նրան, չնայած որ ապրում էի ուրիշ տղամարդու հետ. Ինձ մանրամասները հետաքրքիր չեն, ու կարծում եմ, որ դու պարտավոր չես այն պատմելու։ Գիտեմ, գիտեմ, ուղղակի ես ուզում եմ, որ իմանաս, որ Հովիկը հիրավունք չուներ ինձ հետ նման ձևով վարվել։ Լիլիթ, ես որպես կին քեզ հասկանում եմ, բայց եթե դու եկել ես ինձ մոտ ստանալու հարցերի պատասխան, ես քեզ ասում եմ, որ ես այդ պատասխանները չունեմ, ու ճիշտ կլինի, որ դու այդ հարցերը Հովիկին ուղես։ Հովիկը ինձ դեն անհետել, որպես անպետք մի իր։ Դա այդպես չի։ Իսկ դու որտեղից գիտես դա այդպես ա, թե չէ։ Ինչ ա, նա ասել ա քեզ այդ մասին, հա՞։ Հովիկը ընդհանրապես քո թեմայով ինձ հետ չի խոսում։ Հա դե ասում եմ, որ Հովիկը իմ մասին քեզ հետ խոսի։ Ես նրա կյանքում փակված էջ եմ, ընդամենը մի կին, որ նրան պետք էր երեխա ունենալու համար։ Իսկ հիմա նա ավելի երիտասարդ ու գեղեցիկ խաղալիք ա գտել իր համար։ Ես խաղալիք չեմ, ու կխնդրեմ, որպեսզի ինձ չվիրավորես։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, քո բոլոր հարցերը Հովիկին դիմիր։ Կարելի է ամենքը։ Լսում եմ։ Գարիկ, դու ես։ Հա, ես եմ, իսկ դու ով ես։ Երբ հանդիպենք կիմանաս։ Ուրեմն մենք նաև պիտի հանդիպենք, հա։ Հա, եթե դու ուզում ես ինֆորմացիա ունենաս Գոքորի մասին, որ չգիտես։ Ինչ կարգի ինֆորմացիայի մասին ա խոսքը։ Կներես, բայց այդ մասին հեռախոսով չեմ կարա ասեմ, կհանդիպենք կիմանաս։ Գոնե ակնարկի, թե չէ ոչ մի հանդիպում չի լինի։ Խոսքը նրա մասին ա, որ Գոքորը որոշել ա Դավիթի ձեռքով Հովիկի սպանի ստիրատեղը։ Ես կարամ ասեմ այդ երբատեղի ունենալու։ Հիմա հերթը մեր աղջկանն է, Գայանեինը, ու եթե դու չես ուզում նրան էլ գործնես, խելքդ գլուխդ հավատի։